Պարոն վարչապետ, Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայեն առավոտ այստեղ Ռոբերտ Քոչյանը չէ, Սերժ Սարգսյանը, որը հետո ասում եմ, այս մեկի անունը չտվի, Սյադուտ վսի։ Դատավորների զերենք էին Խոստացել է, այդ թվում սահմանադրական սահմանափակումների պատճառով չեն կարողանում անել։ Հարգելի լրագրողներ, հարցի ժամանակ։ այստեղ լրագրողների հարցերի քոչեցման կարգը որոշում ես, դատարանից էքսպերտը սիրիկա հարցեր։ Այդ ինքնաբռնապետական ռեժիմ սահմանում է դեր։ Մյուս անգամ իրեն եք այդ հարցը տալ։ Պարոն վարչապետ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտ արեց, որ Լրիվ բռնապետական երկիր է, ակնհայտ է, ակնհայտ։ այդ բռնապետությունը կորսում։ Խոսքի ազատությունը Ապակա բանկանավոր արգենք խոսքը։ Հեսա բան լրագրողների նկատմամբ հետապնդումներ, բան եւ այլն։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարեց, որ ներկայացրել են առաջարկ ինքնավար առևտրային միջոցների վերաբերյալ։ Սա նշանակում է, որ այդ միջոցները կազատականացնեն Հայաստանի արտահանումների մոտավորապես 80%-ը դեպի Եվրամիություն, այսինքն մեզ հետ առևտրի շուրջ 80%-ը այլևս մաքսատոքի ենթակա չլինի, սա ֆոն դեր Լայենի խոսքից հատված է։ Պարոն վարչապետ, մի փոքր մեզ ծանոթ բան է ինքնավար առևտրային միջոցներ ասվածը, խնդրեմ մի փոքր ներկայացնեք թե դա ինչ է ենթադրում, որովհետև չնայած կա ժամանակին մի քանի նամակ արդեն ստացել եմ, մարդիկ ասում են արդյոք այդ ապրանքատեսակների բոլոր ապրանքատեսակների մասին է խոսքը, թե օրինակ այն ապրանքատեսակների, որոնք Ռուսաստանն է հենց արգելել։ Եվ արդյոք դա ինչ որ X ժամանակաշրջան է տևելու, թե այդ ըստ էության արտոնությունը օրինակ երկարաժամկետ է կամ հավերժ գուցե։ Այդ ապրանքների ցանկը շատ մեծ է։ Եվ ասվեց նաև, որ օրինակ գյուղատնտեսական գյուղ մթերքի թարմ միրգ բանջարեղենի 99%-ին է դա վերաբերվում, 99%-ին, խմիչքների 90%-ին։ Եվ ինչա դա նշանակում, դա որ առանց մաքսի ներմուծում է տեղ ունենալու Եվրամիության տարածք, այսինքն ազատ առևտրի ռեժիմով եւ մնացած մանրամասները արդեն տնտեսական փորձագետները կպարզաբան։ Ժամկետների մասին խոսք չկա։ Այսինքն ժամկետային սահմանափակում նախատեսված չի։ Եվ ընդ որում մենք հիմա միակ երկիրն ենք, որ չունենք Եվրամիության անդամության տեխնացուի կարգավիճակ եւ նման արտոնություն ենք ստանում։ Ուրիշ նման երկիր չկա։ Եվ սա շատ էական փոփոխություն է եւ սա մեծ շանս է մեր տնտեսության եւ մեր տնտեսվարողների համար։ Միջալոց մենք անդադ նախորդ իմիջալոց հիմա ասեմ դուք տեղյակ եք որ մենք արտահանումը աջակցում ենք մաքսատուրքերի փոխհատուցման ծրագիր ունենք։ Այսինքն սկզբունքորեն հիմա այդ արտահանման ճանապարհները մենք բացել ենք եւ աջակցում ենք, բայց բնականաբար էս որոշման ուժի մեջ մտնելուց հետո, որը կթեւի ինչ-որ մի ժամանակ, նաեւ մեր տնտեսվարողները պետք է ծանոթանան եւ ինչու՞ չէ նաեւ սովորեն Եվրամիություն ապրանք արտահանելու ընթացակարգերը, որպեսզի դա հնարավոր լինի գործնականում իրագործել եւ մենք հիմա պայմանավորվել ենք, որ նաեւ ծրագրեր կանենք տնտեսվարողների համար Եվրամիության հետ համատեղ, որպեսզի նրանց ծանոթացնենք բանին, այդ ընթացակարգերին, թե ինչպես է պետք աշխատել։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։
Շնորհակալություն, պարոն Փաշինյան, Հայաստանը շուտով միանալու է Թուրքիային, Ադրբեջանին, Հնդկաստանին, Պակիստանին, Ինդոնեզիային, Թայլանդին, Կամբոջային, Իրանին, Եգիպտոսին, Քենիային, Նիգերիային, Չիլիին, Կոլումբիային, Էկվադորին, Նեպալին, Լիբանանին եւ Ռուսաստանին, որտեղ պարտադիր է ԻՄԵ-ի կոդերի գրանցումը։ Ինչպես տեսակ, ցանկում բոլորը ոչ ժողովրդավար պետություններ են, դուք սա ինչպես եք մեկնաբանում, արդյոք սա խնդրահարույց չի, որովհետև ոլորտի փորձագետները նշում են, որ սրանով մարդկանց անձնական տվյալներն է նույնականացվելու, թե որտեղ են գտնվում, ինչ հեռախոս են օգտագործում, ինչ համար են օգտագործում, սա է